Կնոջ ինքնատկություն, որոնց շնորհիվ տղամարդը նրան երբեք բաց չի թողնի։ Entertrain կայքը ներկայացրել է կնոջ ինքնատկություն, որոնց շնորհիվ տղամարդը նրան երբեք բաց չի թողնի։ Բարի եւ հոգատար, այդպիսի կնոջ կողքին տղամարդու համար միշտ հարմարավետ եւ ջերմ է։ Ծանր աշխատանքային օրվանից հետո ուզում ես հնարավորինս շուտ տուն վերադառնալ։ Կարողանում է ամբողջ սրտով սիրել։ Տղամարդու համար այդպիսի կինը ճակատագրի նվեր է։ Պատրաստ է փոխսիջումների գնալ։ Հարաբերությունները միշտ փոխսիջման կարիք ունեն, ուստի տղամարդիկ կնոջ մեջ գնահատում են այդ հատկությունը։ Ուժեղ, բայց կանացի, բոլոր տղամարդիկ փնտրում են իր մեջ այս երկու որակները համադրող կնոջ։ 5. Կրքոտ է։ Առանց կրքի հարաբերությունները երկար չեն տևի։